Ամանորյա տոնական օրերին էներգամատակարարման, ջրամատակարարման և գազամատակարարման անխափան աշխատանքն ապահովելու նպատակով քաղաքապետ Տարոն Մարգարյանն աշխատանքային հերթական խորհրդակցության ժամանակ պատասխանատու կառույցների ներկայացուցիչներին հանձնարարել է նախապատրաստական աշխատանքներ տանել և ձեռնարկել անհրաժեշտ միջոցառումներ։ Զեկուցվել է, որ սահմանված ժամանակացույցով ընթացքի մեջ են վարկային ծրագրերով իրականացվող աշխատանքները։ Քաղաքապետը հանձնարարել է դրանց ընթացքի և արդյունքների մասին պարբերաբար իրազեկել հանրությանը։ Նախորդ շաբաթ արձանագրվել է չնախատեսված վայրերում աղբ թափելու 44 դեպք։ Հանձնարարվել է առավել խստացնել հսկողությունը։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանձնարարել է նաև քայլեր ձեռնարկել ամանորի և Սուրբ Ծննդյան տոների առթիվ վարչական շրջաններում տոնական միջոցառումների պատշաճ կազմակերպման և անցկացման ուղղությամբ։ Երևանի քաղաքապետարանում տեղի ունեցած խորհրդակցության ժամանակ, որը վարել է քաղաքապետ Տարոն Մարգարյանը, ամփոփվել են Մայրաքաղաքի վարչական շրջանների 2015 թվականի նոյեմբեր ամսվա ընթացքում կատարած աշխատանքների գնահատման և վերլուծության արդյունքները։ Գնահատման աղյուսակային ընդհանուր սանդղակում առաջին հորիզոնականը զբաղեցրել է Դավթաշեն, երկրորդը Շենգավիթ, իսկ երրորդ տեղը Էրեբունի վարչական շրջանը։ Վերջին 10-րդ, 11-րդ և 12-րդ տեղերն էլ համապատասխանաբար զբաղեցրել են Աչափնյակ, Արաբկիր և Կենտրոն վարչական շրջանները։ Անդրադառնալով ցածր ցուցանիշներ գրանցած վարչական շրջաններին, Տարոն Մարգարյանը հանձնարարել է վարչական շրջանների ղեկավարներին լինել առավել հետևողական ու կարճ ժամանակահատվածում շտկել բացթողումները։ Խորհրդակցության շրջանակում ամփոփվել են նաև քաղաքապետարանի աշխատակազմի վարչությունների ու բաժինների գործառույթների 2015 թվականի նոյեմբեր ամսվա գնահատման արդյունքները։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը Նորք-Մարաշ վարչական շրջանի աշխատակազմին է ներկայացրել վարչական շրջանի նորանշանակ ղեկավար Վաղենակ Մկրտչյանին։ Վարչական շրջանի նախկին ղեկավար Վարազդատ Մկրտչյանն իր դիմումի համաձայն ազատվել է աշխատանքից։ Շնորհակալություն հայտնելով համատեղ աշխատանքի համար քաղաքապետ Տարոն Մարգարյանն ընդգծել է, որ այն եղել է արդյունավետ ու հաջողված։ Աշխատակազմին ներկայացնելով վարչական շրջանի նոր ղեկավարին, քաղաքապետը համոզմունք է հայտնել, որ վարչական շրջանի նորանշանակ ղեկավարն իր նոր մոտեցումներով և կազմակերպչական ունակություններով կզարգացնի այն ձեռքբերումները, որոնք արձանագրել վարչական շրջանը նախկին ղեկավարի պաշտոնավարման տարիներին։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանդիպել է Հայաստանի Հանրապետությունում Արաբական Միացյալ Էմիրությունների արտակարգ և լիազոր դեսպան Ջասիմ Մուհամմադ Ալ-Կասիմիի հետ։ Հյուրին ներկայացնելով մայրաքաղաքում իրականացվող զարգացման ծրագրերն ու քաղաքային տնտեսության տարբեր ոլորտներում բարեփոխումների ընթացքը, Տարոն Մարգարյանն ընդգծել է, որ Երևանի քաղաքապետարանն այսօր համագործակցության բազում ծրագրեր է իրականացնում քույր և գործընկեր քաղաքների հետ։ Քաղաքապետը նշել է, որ Երևանի և Արաբական Միացյալ Էմիրությունների քաղաքների միջև առկա է համագործակցության մեծ ներուժ։ Շնորհակալություն հայտնելով ջերմությունության համար, Հայաստանի Հանրապետությունում Արաբական Միացյալ Էմիրությունների արտակարգ և լիազոր դեսպան Ջասիմ Մուհամմադ Ալ-Կասիմին իր հեշտին ընդգծել է, որ իր լիազորությունների շրջանակում կանի հնարավոր է, որպեսզի Երևանի և Արաբական Միացյալ Էմիրությունների քաղաքների միջև ևս գործընկերային հարաբերություններ հաստատվեն։ Հանդիպման շրջանակում Հայաստանի Հանրապետությունում Արաբական Միացյալ Էմիրությունների արտակարգ և լիազոր դեսպանը քաղաքապետ Տարոն Մարգարյանին է փոխանցել հաջորդ տարվա ապրիլին Էմիրություններում կայանալիք ամենամյա ներդրումային կոնֆերանսին մասնակցելու հրավերը, ընդգծելով, որ Երևանի քաղաքապետի փորձն իսկապես կարևոր է իրենց համար։ Դեսպանը նաև նկատել է, որ քաղաքապետի այցը հրաշալի առիթ կլինի նաև Էմիրությունների քաղաքների հետ կապեր հաստատելու առումով։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանդիպել է Հայաստանի Հանրապետությունում Իրանի Իսլամական Հանրապետության նորանշանակ արտակարգ և լիազոր դեսպան Սեյեդ Քազեմ Սաջադիի հետ։ Ողջունելով դեսպանին, քաղաքապետը շնորհավորել է մեր երկրում դիվանագիտական առաքելությունը ստանձնելու առթիվ և հույս հայտնել, որ Երևանի և իրանական քաղաքների միջև առկա ջերմ բարեկամական կապերն այսուհետ ևս կզարգանան։ Շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության ու համագործակցության պատրաստակամության համար, դեսպանն իր հեշտին վստահեցրել է, որ իր գործուն աջակցությունը կունենա Երևանի և իրանական քաղաքների միջև կապերի էլ ավելի սերտացման ու նոր ծրագրերի իրականացման հարցում, ինչպես նաև կոնկրետ քայլեր կձեռնարկի, որպեսզի փոխգործակցություն ծավալվի նաև Երևանի և Թեհրանի միջև։